Սյունիքով Ադրբեջանին ուղի տալու փաստաթուղթն է ստորագրվել։ Զանգեզուրի միջանցքի փոխարեն անունը դրվում է Խաղաղության խաչմերուկ կամ Թրամփի միջանցք։ Ինչպե՞ս եք վերաբերվում, Հայաստանի օգուտը ըստ ձեզ ո՞րը կլինի։ Դա մասին տեղեկություն չունեմ։ Մինչև պետք է ապրվի, պետք է տեսնվի, չգիտեմ, ինչ ասեմ։ Մի քիչ բարդ հարց եք տալիս։ Շատ եմ մտածում ես այդ մասին, բայց Եթե մենք մեր հողը չպահենք, ամերիկացին պետք է գա մեզ հողը պահի։ Պիտի մեր Հայաստանի հսկողության տակ լինի, ոչ թե կամ Թրամփի, կամ Պուտինի, կամ էս մեկի, կամ էն մյուսի։ Պիտի Հայաստանը էդի ղեկավարի ամեն ինչ։ На них надеяться не очень.